Վազգենաշենում ջրի պակասն առավել զգալի է տարվա այս շրջանում։ Ամռանը գյուղի աղբյուրների մեծ մասը ցամաքում է։ Հարցի լուծումն ուշացավ, արդյունքում գյուղացին հողամասը ոռոգելու խնդիր ունի։ Առանց ջրի ոչ մի բան չեն կարող անել։ Այսօրվա վիճակով բոստաններ մարդիկ ուզեցել են անել, հաշվի առնելով որ ջուրը երևի շուտ կլուծվի այդ խնդիրը, սկսել են անել ու չորացել է բոստանները կամ ծառերը դրած եղել իր տարածքում օրինակ 2000 մետր հողա տրվում տնամերձ, չէ՞, այդ ծառերը դնում տնկում վերաբնակիչ գյուղը համենայն դեպս էլ նոր ծառեր դնում ու չորացել է այսօրվա վիճակով 2-3 տարեկան ծառը չորացավ, 5 տարեկան ծառը չորացավ։ Ռուբեն Ռամազյանը 3 տարի առաջ է հիմնել նռան այգին, ասում է անբարենպաստ եղանակների պատճառով այգին ոռոգող առուն չորացել է, ստիպված դույլերով են ծառերը ջրում, հույս ունեն, որ եղածը կկարողանան պահպանել, եթե իհարկե տնամերձ հողամասի ջուրն էլ չցամաքի։ Վեդրավեդը ջրում ենք տնանք ինչ հաստացում, մեր տանջանքը ստացումա թե չէ։ Շատ ենք տանջվել ենք 3 տարի արդեն, չգիտենք ինչ անենք։ Տնանք ոնց կլերի կփրկվի թե չէ։ Ջրի պաշարների նվազմանը Վազգենաշենում գումարվում է նաև ջրամատակարարման ներքին ցանցի անմխիթար վիճակը։ Խողովակաշարի հիմնական մասը հին է եւ փտած։ Գյուղում հիմա ստիպված են լինում բնակչությանը ջուր մատակարարել սահմանված գրաֆիկով, օրը 2 անգամ մոտ 1 ժամով։ Այսինքն ոչ թե հնջատում են եղած ջուրը այդ բանում ջրավազանում վերջանումը դրա համար այդ պատճառով։ Նարեկ Սահակյան, Արցախից ժամը լրատվականի համար։